Ռազմական սպառնալիքները զսպում եւ չզարգացում հատվածի տակ բարձրեն կարող են մեր գրել զարգալ ռազմավարական զարգացմանը նպաստող գիտատեխնիկական եւ տեխնոլոգիական առաջընթացին։ Սիկեն սանից բկող այն խնդիրները, որոնք արդեն դրվել են ռազմավարական արժեք, առանձնատու ուշադրություն պետք է մենք դարձնենք գիտատեխնիկական եւ տեխնոլոգիական գործընթացներին։ Առավել շատ փորձենք աշխատանքներ տանել արդեն տարվող աշխատանքներին համալրումով, որոնք ավելի շատ մտքի աշխատանքներ են եւ նոր լուծումներ են բացվում տեխնիկայի, հատկապես առաջնային ռազմական տեխնիկայի ներդրման արդիականացման կամ արտադրման ուղղությամբ։ Ռազմավարության մեջ ընդգրկված դրված են խնդիրները, դրանից հետո ես տեսնում եմ ռազմավարական խնդիրները։ Առաջինը կազմենք անպատասխան պլաներ կամ ծրագրեր, որոնք կապահովեն ռազմավարության հստակ կատարումը մեր մասով։ Երկրորդ այդպես գլխավոր խնդիրներից մեկը իրավական հաստատային հարցերի լուծումն է։ Իրավական տեսակետից նորմատիվային հաստատությունների բավականին աշխատելու դաշտ ունենք, որպեսզի կարգավորվի բոլոր հարաբերությունները, որոնք հեշտացնում են աշխատանքները։ Մյուսը դա իհարկե պետության աջակցությունն է բոլոր ռազմաարտադրության ձեռնարկություններին, այն կազմակերպություններին անկախ տեղականության ձևից, որպեսզի կարողանան ռազմական արտադրանք տալ։ Լավ գիտեք, հիմնական շեշտը մեզ մոտ այսօրվա դրված են անկախ տվյալ արժեք, օպտիկայի էլեկտրոնային միջոցներ, հետախուզության ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, որոնք նախատեսում են միայն պարտական մասնագետների առկայություն, գիտական միտք եւ բացիդայի պահանջում են նաեւ տեխնոլոգիական եւ տեխնիկական բազմաթիվ լուծումներ հենվելով այսօրվա գոյություն ունեցող մեծ առաջատար տեխնոլոգիաների վրա, եւ այդ ուղղությամբ մենք համագործակցում ենք տեղի արտադրողների հետ եւ նաեւ online-ն կապերը մեր գործընկերների հետ դրսում։ Վերջի դեպքերը ժամանակ մեր զինված ուժերի կողմից կիրառվեցին մի շարք սպառարարական ռազմական տեխնիկայի նմուշներ, որոնք ամբողջությամբ կամ արդիականացվել են կամ պատրաստվել են մեր ռազմավարության կողմից, ցուցաբերեցին բարձր արդյունքներ, միևնույն ժամանակ այդ վերեցին որոշակի խնդիրներ, թերություններ, որոնց ուղղությամբ բնական է մենք պետք է աշխատենք, որպեսզի ամբողջությամբ ապահովենք այն խնդիրները եւ պահանջները, որոնց դրվում է զինված ուժերի կողմից եւ ժամանակակից մարտական գործողություններ վարելու կողմից։